Բանարդում են են նախի փոխեր ես համաժողովի փորումի մասին, պատմեք, ինչ է սպասում, ինչ է քննարկել, ինչ հարցեր են բարձրաձայնվել։ Նշեմ, որ Հայաստանի Հանրապետության Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանի հրավերով Հայաստանում է գտնվում արևելյանատրպատականի նահանգապետ պարոն Խարամը, որի գլխավորած պատվիրակությունը հանդիպներ կունենա մեր հայ գործարանների հետ։ Պատվիրակության կազմում են նաև իրանցի գործարաններ, որոնց հետ միասին մենք փորձել ենք կազմակերպել B2B հանդիպումներ, ակնկալելով, որ այդ հանդիպումները անպայման պտղաբեր կլինեն և կկազմվեն նոր գործարար պայմանագրեր և առողջապահության համար դա կարող է լինել նաև խթան, շատ կարևոր։ Այս պահին Իրանի հետ ինչպիսի առևտրաշրջանառության ծավալներ ունենք, ինչ միտումներ եք նկատում և ինչ պլաններ կան առաջիկայում։ Ամեն տարի մեր առևտրաշրջանառությունը աճում է, բայց ուզեմ նշել, որ 2022 թվականին բավականին աճ ենք ունեցել 2021 թվականի համեմատ, եթե համեմատենք հունվար հունիս ամիսներին, կարող ենք արձանագրել բավականին մեծ աճ, մոտարապես եթե 307 միլիոնի կարիքի եղել 2022 թվականի, 224 միլիոնի կարիքի եղել է 2021 թվականի, դա արդեն առաջի մի քանի ամսերի համեմատ բավականին մեծ աճ է։ Մենք անկկալում ենք, որ երկրորդ կիսամյակում տարվա 2022 թվականին ունենանք ավելի ինտենսիվ աճ, եւ դրա համար եւ նախարարությունը եւ կառավարությունը եւ մեր Իրանի դեսպանատունը կցորձի հետ միասին բոլորով փորձում ենք այս առաջադրության համար բոլոր նախադրյալները ստեղծել։ Երկու երկրների միջև խոսվում էր նաև դեղերի և սարքավորումների համատեղ արտադրության մասին, ինչ փուլում է գտնվում այս նախագիծը։ Մենք շատ բանի մասին ենք խոսում, թե իրանցի գործարարների փորձը, հմտությունները, գիտելիքները ճիշտ ռեսուրսների վերադնելու, Հայաստանի հետ ճիշտ համագործակցություն էլ ավելի ճիշտ համագործակցություն հիմքեր նախապատրաստելու համար, Հայաստանից արտահանման համար մի ամբողջ ցիկլ ենք, էկոհամակարգ ենք նախատեսում կառուցել, այն ինչ որ գործում է շատ լավ է, բայց մենք նաև նախատեսում ենք, որ աջակցենք պետության կողմից ոչ միայն դեղերի և դեղամիջոցներին, այլ շատ այլ ոլորտներում փորձելու ենք համագործակցության շրջանակները ավելացնել։ Իսկ մենք Հայաստանում ունենք իրանական ներդրումներ և դրանք ինչ ծավալի են, և այս ֆորմատից ինչ ակնկալիքներ ունեք, հնարավոր է որ ներդրումներ կատարվեն սրանից։ Միաներ մենք բնականաբար Իրանից ունենք ներդրումներ Հայաստանում, ընդհանուր տնտեսական դիվանագիտության կոմպոնենտում մենք ամեն ինչ անում ենք, որ Հայաստան ներդրումներ ներգրավենք, կարողանանք Հայաստանի արտադրողների համար և արտահանողների համար նոր շուկաներ գտնենք, Իրանի շուկան որպես այդպիսին մեզ համար արդեն պատմականորեն շատ կարևոր շուկա է և այնտեղ նաև մեր ներկայացվածությունը էլ ավելի փորձում ենք աճեցնել։ Այս համատեքստում նշեմ, որ ընդհանրապես ոչ միայն Իրանի հետ երկրորդ հարաբերություններում առևտրատնտեսական շրջանառության իմաստով, այլ նաև շատ մի շարք երկրների հետ մենք փորձում ենք այս տնտեսական դիվանագիտության կոմպոնենտը գործիքակազմ ամբողջովին օգտագործնել, ավելացնել և Հայաստանի ներդրումները, և այդ արտաքին շուկաներում գտնել մեր niche market-ը, այսպես ասած, և մեր ապրանքները կարողանանք ճիշտ արտադրել։ Նշեցիք, որ տնտեսական դիվանագիտության գործիքներն եք ուզում ակտիվացնել, այսօր այդ գործիքներից որոնք են կիրառվելու, այսօր ինչ սպասելիքներ ունենանք դիվանագետների հետ, այստեղ հավաքված ներկայացուցիչների հետ, որևէ պայմանագրերում քվելու են, ինչ համագործակցության ապագան ինչպես եք տեսնում։ Ընդհանրապես տնտեսական դիվանագիտության գլխավոր գործիքակազմից մեկը դա առևտրի արտադրական ներկայացուցիչների և արտադրական կոնսորտների ինստիտուտի կայացումն է, մենք այդ ուղղությամբ կառավարությունը տեղեկացնում անում ամեն ինչ, որպես այդ ինստիտուտը որպես այդպեսին կայանա։ Եվ կուզենայի հենց Իրանում մեր առևտրային կոնսորտի ներկայության հաջողությունները գրանցել, որ եթե ուղղակի նայենք մեկ 2020-21 թվականների մեր ընդհանուր առևտրաշրջանառությունը, մեր այնտեղ գտնվելու մեզ ներկայացնելու ամբողջական էկոհամակարգը և մեր Իրանում առևտրական կոնսորտ ունենալու ներկայությունից հետո փոփոխված և արձանագրված հաջողությունները կարող ենք հստակ ընդգծել, որ արդեն այս ուղղությամբ մենք կոնկրետ տեղում ունենք հաջողություններ։ Վարդան Կոստանյանը, որը մեր կոնսորտն է, ամենօրյա կտրվածքով աշխատանքներ իրականացնում և փորձում է մեր և ներդրումային միջավայրը ճիշտ ներկայացնել և այնտեղ գտնել մեզ համար հարմար և ճիշտ շուկաներ։ Այսքան երևի համատեքստը։ Այդ ցեմենտի հացովյանական կողմը բացատրել է, հաց թե ինչու է մեր մոտքերի արվում, այսինքն իհարկե բացատրություն, բայց այդպիսի հաց նրանք բացատրել են երկում բանացների ընթացքում։ Մի շարք հարցեր կան բարձրացրած, բոլոր հարցերի շրջանակներում մենք փորձում ենք լուծումներ գտնենք, երկում հարաբերությունների մեջ, երկում տնտեսական հարաբերությունների մեջ
ամեն ինչ փորձում է համադրվել իշա երկու երկրների, բիզնեսի իշա երկու երկրների, սպառողների, քաղաքացիների։ Այնպես որ բոլորն են հարցերը ունենում բարձրացնում թե իրանական կողմից, թե հայկական կողմից, դրանք քննարկելի են եւ վստահաբար լուծելի են։ Եվ մեղրի ազատատեսական ֆոնդում դեպի ազատատեսական գոտի պաշտական ընկերություններ, ռեզիդենտ ընկերություններ մանկապատության ոլորտից հասնաբերության տարբեր ճյուղերից հրավիրելու համար ինչ-որ բանակցություններ տալվում են, ինչ ոլորտների ընկերություններ են հետաքրքրված։ Մեղրու առևտրական ներդրումը, մեղրու ազատատեսական գոտու ամբողջ պոտենցիալը իր գործված չէ, մեծ պոտենցիալ ունի եւ իր հենց լոկացիոնի մասով նաեւ այո նախատեսվում է հարավային հարևանի հետ համագործակցություն եւ հարավային հարևանի գործընկերներին այնտեղ ներգրավելու, այնտեղ տեղայնացվելու ուղղությամբ ամենօրյա աշխատանք է տարվում։ Ընդհանրապես մեղրի ՊԱՏԳ-ի առումով մենք իր պրոմոշնով փորձում ենք ամենօրյա ռեժիմով զբաղվել։ Եթե նայենք նաեւ հենց այս համատեքստում, այսօրվա մեր համաժողովի համատեքստում, ինչպես արդեն նշեցինք, Արևելյան Ատրպետականի նահանգապետի գլխավորած պատվիրակությունը, դա հենց մեր սահմանակից նահանգն է, որը որ մտնելով Իրանի Իսլամական Հանրապետություն, մենք մտնում ենք անմիջապես հենց այդ նահանգ, եւ այդ նահանգը ինքնին մեծ պոտենցիալով, մեծ ռեսուրսներով, մեծ ներուժով նահանգ է։ Այնտեղ նույնպես կա ազատտենտեսական գոտի, իրենք իրենց մասով են փորձում նաեւ իրենց ազատտենտեսական գոտին ճիշտ համադրության մեջ դնել մեր ազատտենտեսական գոտու հետ, որը անունը Մեղրու ազատտենտեսական գոտի։ Եվ այսպես մենք ամեն ինչ փորձում ենք իր հետ համադրել, փոխշահավետ լուծումներ գտնել, եւ այս process-ը ամենօրյա աշխատանք է, եւ ամենուր մենք գրանցում ենք հաջողություններ։